Էֆեկտիվ սկսի գործել խորհրդարանական դիվանագիտությունը, որը ձախողացել վերջին 3 տարիներին։ Բոլոր բարեկամական խմբերը, բոլոր գործիքակազմը խորհրդարանական, ես համարում եմ ձախողված։ Կփորձեն հակադարձել ինձ եւ ասել, որ այդպես չէ, բայց 44 օրյա պատերազմի ընթացքը ցույց մենք ցավոք սրտի չունենք այլ երկրների խորհրդարանների մակարդակով գոնե դատապարտող հայտարարություն Ադրբեջանի։ Մենք նաև պատերազմից հետո ստացանք տեղեկություններ, որը հայտնեց Ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարը եւ ասեց, որ Նիկոլ Փաշինյանին զեկուցվել է պատերազմից մի քանի օր հետո, որ արտաքին կառույցների եւ երկրների կողմից Հայաստանի Հանրապետությունը աջակցություն չի ստանում եւ չի էլ ստանալու։ Ինչի մասին է դա խոսում։ Խոսում է նրա մասին, որ այս իշխանությունները փչացրել են գրեթե հարաբերությունները բոլորի հետ։ Խորհրդարանական դիվանագիտությունը չի գործել էֆեկտիվ։ Մենք այսօր ունենք մի իրավիճակ, որ արդեն 20 օր, շուրջ 20 օր չունենք արտաքին գործերի նախարար, տեղակալներ եւ արտաքին քաղաքականություն առհասարակ չի իրականացվում։ Այսինքն մենք ունենք ձախողում արտաքին քաղաքականության մեջ։ Այնուամենայնիվ, եթե մենք հայտնվենք խորհրդարանում, ես կարծում եմ, որ պետք է բոլոր ճիգերը գործադրենք, որպեսզի վերականգնենք Հայաստանի Հանրապետության հեղինակությունը միջազգային կառույցներում, փորձենք վերականգնենք Հայաստանի Հանրապետության խորհրդարանականների լավ հարաբերությունները բոլոր երկրների խորհրդարանների հետ եւ օգտագործելով այդ լծակները զբաղվենք նաեւ մեր թե գերիների վերադարձի, թե մնացած հարցերի կարգավորումը։ Չափ որդեգրելու եք պայքարի, թե միայն խորհրդարանական։ Մենք ձեզ ասեցի, որ շարունակում ենք մնալ ընդդիմություն եւ ընդդիմությանը հասու բոլոր գործիքակազմը օգտագործվելու է այս իշխանությունների դեմ պայքարի համար։ Շնորհակալություն, Տիվին Կարինե։ Կարինե Մանգասարյան, 5-րդ ալիք, պարոն Վանեցյան, գիտեք, որ արդեն քանի օր է այն համայնքապետերը, ովքեր աջակցել են Հայաստան Դաշինքին, մարզպետները ստիպում են հրաժարական տալ եւ այլն նման գործընթացներ են գնում, արդյոք պատիվ ունեմ Դաշինքում համայնքապետեր կան, որոնք աջակցել են կամ այս ընտրաշավում ձեր կողքն են եղել, նրանց նկատմամբ նույնպես նման վարքագիծ դրսևորվում է եւ նաեւ երկրորդ հարցը այդ քաղաքական ռեպրեսիաները ըստ էության խոստանում Փաշինյանը, ինչի մասին նաեւ դուք ասացիք, որպես այսպես ուժային կառույցի նախկին ղեկավար, ինչ է կարծում ուժային կառույցները որքանով կարող են կամ արդյոք արդեն ներգրաված են այս գործընթացում, քանի որ մամուլում լուրեր կար, որ արդեն Փաշինյանը հստակ հանձնարարականներ է տվել այդ մասով, շնորհակալություն։ Խոսեցի համերաշխության այսպես կոչված կոչի մասին, որը արել է Նիկոլ Փաշինյանը, եւ ասեցի, որ ուղղակի կոչը բավարար չէ ընդունելու, որ նա իրապես ուզում է Հայաստանի Հանրապետությունում որ լինի համերաշխություն։ Եվ եթե ընտրություններից հետո մենք ականատես ենք լինում այնպիսի փաստերի, որ ճնշում են համայնքապետերին, քաղաքապետերին, գյուղապետերին, պատիվ ունեմ Դաշինքի, թե այլ քաղաքական միավորումների աջակցած համայնքի ղեկավարներին, դա խոսում է նրա մասին, որ այդ ելույթը, այդ խոսքը համերաշխության ուղղակի հերթական մի ներկայացում էր։ Եթե մենք ապրում ենք ժողովրդավար երկրում, եթե մենք դառնում ենք ժողովրդավարական
արժեքներին, որևէ մեկին իր քաղաքական հայացքների համար չպետք է հետապնդել։ Եվ պետք է անհապաղ իշխանությունները դադարեցնեն նման գործելավոճը եւ պետք է լինի հստակ հրահանգ, որ որևէ մեկին իր քաղաքական հայացքների համար չհետապնդեն։ Եթե կշարունակեն այդ հետապնդումները, հավատացեք կստանան շատ կոշտ պատասխան։ Իսկ պատիվ ունեմի մասով ունենք նմանահազանգեր, իհարկե չունենք տեղեկատվություն, ոչ թե չունենք տեղեկատվություն, այլ չի եղել դեպք, որ օրինակ ձեռնամարտի բռնվեն մեր աջակից համայնքապետերի հետ, մարզպետարաններում կամ մարզպետը, բայց ունենք հստակ սպառնալիքների տարապ, որ պատասխան եք տալու, որ աջակցել եք պատիվ ունեմ դաշինքի։ Ունենք այլ հարցեր, խնդրեմ։ Պարոն Վանեցյան, տարբեր կարծիքներ են հնչում, որ այս խորհրդարանը ունենալու է 6 կամ ամենաշատը 1.5 տարվա կյանք։ Դուք ունեք որևէ կարծիք դրա հետ կապված, ձեզ նման տեսքով այս խորհրդարանը ինչ ճակատագիր է ունենալու եւ պարոն Վանեցյան, ձեր խոսքում դուք էլ նշեցիք, որ արտահերթ խորհրդանական ընտրությունները երկրում ստեղծված խնդիրներին ճգնաժամին լուծում չտվեցին։ Դուք ինչպես եք պատկերացնում այդ խնդիրների լուծումը, երբ կառավարման ղեկին ներկայիս իշխանություններն են, արդյոք խնդիրների լուծումը նրանց ղեկավարմամբ իրատեսական եք համարում։ Խորհրդարանը, այո, նոր ձևավորված խորհրդարանը եւ ընտրությունները չլուծեցին մեր երկրում առկա խնդիրները։ Ես նոր մի թվեր հնչեցրեցի, երբ ասեցի, որ ունենք Նիկոլ Փաշինյանի օգտին քվեարկած 600,000-ից ավել քաղաքացիներ, բայց ունենք նույնքան մոտավորապես մի քանի հազարի մասին է խոսքը քաղաքացիներ, որոնք իրենց քվեն տվել են ընդդեմ Նիկոլ Փաշինյանի։ Եվ ունենք շուրջ 1 միլիոնից ավել մարդիկ, որոնք առհասարակ չեն մասնակցել ընտրություններին։ Հասարակության մեջ ցավոք սրտի այս ընտրություններից հետո շատ մեծ տրամադրվածություն կա արտագաղթելու։ Ես շատ մարդկանցից լսում եմ, հետևում եմ սոցիալական ցանցերին եւ տեսնում եմ, որ մարդիկ ուղղակի ուզում են արտագաղթեն։ Եվ նման իրավիճակում, նման մթնոլորտում այո, հավանական է, որ այս խորհրդարանը ունենա էլի շատ կարճ կյանք։ Խնդիրների լուծումը այս իշխանությունների օրոք ես չեմ կարծում, որ հնարավոր է լինելու իրագործել։ Ես նոր ասացի, նորից եմ կրկնում։ Այն հայտարարությունները, այն մեսիջները, որը մենք ստանում ենք իշխանություններից, որևէ կերպ չեն փոխվել իրենց գործելավոճից։ Դա ուղղակի ավելի մեղմ տոնով, ավելի բարի բառամթերքով սպառնալիքների հերթական փորձաներ, որը տրվեց մեզ եւ ժողովրդին։ Եթե իրապես լինի աշխատանք, որին ես շատ կասկածում եմ, որտեղ իրենք չեն կարող փոխվել 3 տարում, այս մարդիկ ձախողել են բոլոր ուղղություններով աշխատանքը։ Մենակ մի ուղղությունով են կարողացել նորմալ աշխատանք տանել, դա ժողովրդին մոլորեցված պահելն է։ Ուրիշ ոչ մի ուղղությունով դրանք դրական արդյունք չունեն։ Մեկ ոլորտով ցույց տան, որ կա դրական արդյունք։ Չկա նման արդյունք։ Չեմ կարծում, որ այս իշխանությունները կարողանելու են լուծեն այդ խնդիրները։ Եվ անվտանգային համակարգի վերականգնում, սպասվող տնտեսական լրջագույն խնդիրները ոնց են լուծելու, ես չգիտեմ։
կապրենք կտեսնենք։ Ելքը պայքարն է, շարունակում ենք մեր պայքարը։ Շարունակում ենք մեր պայքարը։ Եթե մենք հուսահատվենք, վհատվենք, ասենք, որ դե պարտվեցինք, ոչ, մենք չենք պարտվել։ Անդունդը անցնելու համար քաղաքականության մեջ երբեմն պետք է երկու ցած կատարել։ Կալություն Նարեկը ոնց է վերթի մեջ էր բարձր։ Շոյ, խնդրեմ։ Պարոն Վանեցյան, երեք Ռոբերտ Քոչարյանը օրինակ խոսելով նույն հաղթել պարտվելուց իր ասուլիսի ժամանակ ասաց ըստ էության խորհրդարանական համակարգի բնույթը այնպիսին է, որ անցողիկ շեմը հաղթահարածները չեն համարվում պարտված։ Դուք ինչ կասեք, դուք հիմա ըստ էության ձեր թիմը չստացավ անգամ դաշինքի համար սահմանված անցողիկ շեմը։ Դուք խորհրդարան եք անցնում միայն նրա համար, որ երրորդ ուժն եք, որ ստացել է մասնակիցների ամենաշատ քվեն։ Հիմա սա դուք համարում եք հաղթանակ, թե պարտություն եւ թեև ասում եք, որ պետք է վերլուծել պատճառները այս արդյունքների, բայց այդուհանդերձ ձեր կարծիքով ինչու չկարողացաք հաղթահարել այդ անցողիկ շեմը, որտեղ դա է պատկերը։ Ես ձեզ ասեցի, որ այո, մենք ունեցել ենք սխալներ, այո, կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ, դրանք պետք է վերլուծել, դրանք պետք է վերհանել եւ հասկանալ։ Ինչ էր պատճառը։ Հստակ այսօր տալ դրա պատասխանը որևէ մեկը չի կարող։ Իսկ հաղթել, պարտվելու հետ կապված կոնկրետ պատիվ ունեմ դաշինքը, դրել էր խնդիր իր առջև հասնել Նիկոլ Փաշինյանի իշխանության վերացմանը, այսինքն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, որպեսզի չվերարտադրվի։ Մեր նպատակը եղել է դա։ Մենք չենք ունեցել ինքնանպատակ ուղղակի մասնակցել խորհրդարանական ընտրություններին եւ ստանալ օրինակ 7 մանդատ։ Մենք նման խնդիր մեր առջև չենք դրել, որ մենք ասենք մենք հաղթեցինք, թե պարտվեցինք։ Այն խնդիրը, որը դրված էր մեր առջև, մենք չենք կարողացել կատարել։ Ես հայրենիքի փրկության շարժման աշխատանքի օրերին ողջ ընթացքում մենք ասել ենք, որ խորհրդարանական ընտրությունների գնալ Նիկոլ Փաշինյանի վարչապետությամբ սխալ է, որովհետև օգտագործվելու է վարչական ռեսուրս, օգտագործվելու են իշխանական լծակներ, օգտագործվելու է Նիկոլ Փաշինյանի մանիպուլացնելու, ժողովրդին մանիպուլացնելու վարպետությունը։ Դա լուսաբանվելու է հանրային հեռուստաընկերությամբ։ Իսկ մեր մարզերում մենք հասկացանք, որ բացի հանրային հեռուստաընկերությունից որևէ այլ հեռուստաընկերության կամ այլ լրատվամիջոցի ժողովուրդը չի հետևում կամ ցանկացած այլ լրատվամիջոց, որը կա, ցանկացած կարևոր չի այլ լրատվամիջոցը, որ թևին է պատկանում, համարվում են ծախված եւ ոչ օբյեկտիվ տեղեկատվություն տրամադրող։ Եվ ունեցանք այս իրավիճակը, երբ որ մենք իսկ պատճառները որն են, որ մենք չունեցանք այն արդյունքները, որը մենք սպասում էինք եւ ակնկալում էինք։ Ինչի ՀՊՇ-ն չունեցավ այն արդյունքը, որը մենք սպասում էինք։ Որովհետև երբ կոնկրետ մեր դաշինքում ներկայացված քաղաքական ուժերը, ես մեր մասին կխոսեմ, փողոցներում, վրաների տակ պայքարում էր այս իշխանությունների դեմ, ՀՊՇ-ի օրակարգի շրջանակներում, այլ քաղաքական ուժեր նախընտրական շտաբեր էին ձևավորում, այլ քաղաքական ուժեր զբաղված էին իրենց անձնական PR-ով։
Իսկ մենք փողոցում պայքար էինք տանում։ Ամենավերջինը մենք ենք հայտարարել, որ մասնակցելու ենք ընտրություններին։ Մենք չենք ունեցել այդքան ժամանակ մեր քարոզչությունը ճիշտ իրականացնելու։ Մենք չենք ունեցել անգամ ժամանակ ճիշտ քաղաքական դիրքավորում ունենալու։ Մենք այնքան քիչ ժամանակ ենք ունեցել, որ անգամ մեր նախընտրական բաներները երևի թե ամենավերջինն են փակցվել Երևան քաղաքում եւ մեր մարզերում։ Մենք անկեղծ հավատարիմ ենք եղել այն օրակարգին, որը եղել է հայրենիքի փրկության շարժման օրակարգը։ Մենք անկեղծ մեր ուժերի հնարավորությունների մաքսիմումով պայքարել ենք այս իշխանությունների դեմ։ Եվ ընտրություններին մասնակցել ենք ստիպված։ Ես հայտարարել եմ, որ մենք ընտրություններին դեմ ենք, բայց եթե կլինեն ընտրություններ անկախ մեր կամքից, մենք կմասնակցենք այո։ Հանրապետական կուսակցությունը եղել է ավելի կտրուկ, բայց վերջի պահին վերլուծելով իրավիճակը որոշել ենք այնուամենայնիվ մասնակցություն ունենալ այս ընտրություններին, որպեսզի այսօր որևէ մեկը մեզ չմեղադրի, որ հայրենիքն ու ՀՀԿ-ն չմասնակցեցին ընտրություններին, դրա համար Նիկոլ Փաշինյանը վերարտադրվեց։ Մենք արել ենք մեզնից կախված առավելագույնը։ Նարեկ Կիրակոսյան, Ֆակտոր TV, պարոն Վանեցյան, հունիսի 13-ին Արաբկիր վարչական շրջանում քարոզարշավի ժամանակ Սերժ Սարգսյանի կողքը նստած դուք հայտարարեցիք, որ թալանված գումարները ամենաշատը հետ է բերվել ձեր ԱԱԾ տնօրեն եղած ժամանակ եւ դա ներկայացրեցիք որպես ձեռքբերում։ Խնդրում եմ նշել ում իշխանության օրոք թալանված գումարներն էիք դուք հետ բերում ԱԱԾ տնօրենի պաշտոնը զբաղեցնելիս։ Վերջին 91 թվականից երբ եղել 27 վերջի 28 տարում իշխանության եղած բոլոր ուժերի իշխանության ժամանակահատվածի թալանված, գողացված, ապօրինի կերպով ստացված գումարներ են վերադարձվել Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Եվ եթե այս ընտրությունների արդյունքում ժողովուրդը մեզ տակ քվե եւ մենք ձևավորենք իշխանություն, ես շարունակելու եմ իմ գործը։ Եվ անկախ նրանից կլինեին այդ մարդիկ մեր քաղաքական ուժի ներկայացուցիչներ, մեզ բարեկամ, դաշնակից քաղաքական ուժի ներկայացուցիչներ, կնեն իմ բարեկամները, հարազատները, եղբայրները, ընկերները, եթե խախտել են օրենք, պետք է պատասխան տան օրենքի ողջ խստությամբ։ Եթե երկրից գողացել են մեկ լումա, պետք է վերադարձնեն այդ մեկ լուման։ Ես միայն կողմ եմ դրան, միայն կողմ եմ, ով խախտել է օրենք, պետք է օրենքի ամենայն խստությամբ պատասխան տա։ Ինձնից սկսած վերջացրած ձեզնով, բոլորով։ Օրենքի գերակայություն պետք է լինի երկրում։ Չպետք է օրենքը կիրառվի ընտրովի։ Չպետք է օրենքը կիրառվի ըստ ցանկության։ Բոլորը պետք է օրենքի առջև լինեն հավասար։ Օրենքի գերակայություն։ Հենց ունեցանք օրենքի գերակայություն եւ օրենքը չկիրառեցինք ըստ քաղաքական նպատակահարմարության, մենք ունենալու ենք շատ լավ միջավայր երկրում։ Նաև Սերժ Սարգսյանի իշխանության թալանն էիք։ Ես ասեցի բոլոր 3 նախագահների իշխանությունների ժամանակահատվածում կատարված ապօրինությունները, որոնք մեզ հայտնի են դարձել, որոնց վերաբերյալ մենք ստացել ենք
տեղեկություններ, որը կարողացել ենք իրավական ճանապարհով լուծումներ տալ, այո, այդ բոլոր 3 նախագահների ժամանակահատվածի ապօրինությունները բացահայտվել են եւ այո վերադարձվել են պետական բյուջե եւ այո ամենաշատ գումարները կոռուպցիայի դեմ պայքարի դրոշով իշխանության եկած Նիկոլ Փաշինյանը այդ դրոշակակիրը եղել եմ, եթե հիշում եք, ես ու ես չեմ փոշմանել դրանից ես գործել եմ բացառապես Հայաստանի Հանրապետության օրենքների շրջանակներում Անվանեցյան կներեք այդ դրոշը վերջին հարցն եմ տալիս այդ դրոշը ձեր ձեռքին ինչպես է Սերժ Սարգսյանի հետ դաշինք կազմում իսկ ինչ կա անդրամաբանական դրա մեջ Նրա իշխանության օրոք թալան է եղել Ես նորից եմ ձեզ կրկնում Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակահատվածում իմ կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում ձերբակալվել են բազմաթիվ իմ քայլական թիմի անդամներ փոխնախարարներից սկսած տեսչության պետերով, վարչության պետերով, ծառայության պետերով եւ եթե ես այդ ժամանակ զբաղեցնում էի այդ թիմի այս իշխանության օրոք ազգային անվտանգության ծառայության տնօրենը ապօրինություններ էին անում պետքա ձերբակալեի թե չէ ձերբակալել եմ նույնը վերաբերվում է ու եթե ձերբակալել է ինչ պետք է անեի պետքա ես ինձ ասեին դու մեր թիմակցին ձերբակալել ես թող գնա հիմա նույնը վերաբերում է Սերժ Սարգսյանի հետ կապված կա մի հատ դեպք 3 տարի անցել է որ կոնկրետ Սերժ Սարգսյանին վերագրվում է եղել են իր իշխանության ժամանակ էլի մարդիկ որոնք կատարել են անօրինականություններ ում մասին ես տեղեկություն ստացել եմ իրականացրել եմ իմ գործողությունները ըստ օրենսդրության իսկ Սերժ Սարգսյանի մասին 3 տարի անցել է կա մի հատ կոնկրետ դեպք իր մասին որ ինքը ինչ որ մի բանի մեջ մասնակից է եղել ինչ գործ եւ ինչի մասին է այդ գործը ասում են դե գիտեք չկա մի պետական բարձր պաշտոնյա որի աշխատանքի ընթացքում փորձեն գտնեն ինչ որ խախտումներ եւ չգտնեն ցանկացած մի ստորագրություն ցանկացած մի խոսք բանավոր որը դու ասում ես կարան արդյունքում սարքեն մեղադրանք եթե ցանկություն լինի Արմինե Նավոյան մեդիահաբ, պարոն Վանեցյան, ինձ հետաքրքիր է այս օրերի Նիկոլ Փաշինյանը քաղաքական կոնսուլտացիաներ է սկսել, արդյոք դուք հանդիպման առաջարկ ստացել եք իր կողմից, ընդունել եք թե ոչ, եւ որևէ իրավիճակում պատկերացնում եք Նիկոլ Փաշինյանի իշխանության հետ համագործակցություն, սա առաջի հարցը, երկրորդ հարցս վերաբերում է Ռոբերտ Քոչարյանի երկրորդ ուժը, որը անցել է որպես ընդդիմություն խորհրդարան, հանդիպում կամ զրույց ունեցել եք Ռոբերտ Քոչարյանի հետ եւ 3 հեռախոսազրույց էիք ունեցել Հանրապետության նախագահի հետ, ինչ զրույց էր, մանրամասներ կհայտնեք։ Նախագահը զանգահարել եւ շնորհավորել է խորհրդարանական ընտրությունների արդյունքում պատիվ ունեն դաշինքի խորհրդարան անցնելու կապակցությամբ։ Որևէ այլ բանի մասին մենք չենք խոսել։ Ռոբերտ Քոչարյանի հետ զրույց։ Ոչ, Հայաստան դաշինքի ղեկավարի առաջնորդի հետ ընտրություններից հետո զրույց չենք ունեցել։ Նիկոլ Փաշինյանի կողմից որևէ առաջարկ չեմ ստացել ու ստանալու դեպքում էլ չեմ կարծում, որ մենք կարող ենք հանդիպել եւ ինչ-որ մի բանի մասին զրուցել։ Սպասենք, եկեք սպասենք, որը ժամանակ թող անցնի,
հասկանանք ընտրությունների արդյունքները ի վերջո ինչպիսին են լինում, Սահմանադրական դատարանը, եթե դիմում ենք, ինչ է որոշում, վերահաշվարկների արդյունքում ինչ է գրանցվում, դրանից հետո արդեն կխոսենք ավելի կոնկրետ։ Մի հարցս բաց մնաց, թե որևէ իրավիճակում պատրաստվում եք համագործակցել ներկա իշխանությունների հետ։ Ոչ, ներկա իշխանությունների հետ համագործակցել չեմ պատրաստվում այս փուլում եւ չեմ կարծում, որ նման օրակարգ մենք կունենանք։ Շնորհակալություն Անտիֆեյք։ Շնորհակալություն, Անտիֆեյք եմ, Էլինա Հայրապետյան, պարոն Վանեցյան, Հայաստան դաշինքը եւս կարծես թե մտադրություն է հայտնել խորհրդարանական մանդատները վերցնելու, արդյոք մտադրություն ունեք կամ որևէ հնարավորություն տեսնում եք միացյալ ընդդիմության տեսքով հանդես գալը։ Այս հարցին պատասխանել հիմա ճիշտ չի, որովհետև մենք չունենք դեռևս վերջնական որոշում, թե մենք գնում ենք խորհրդարան, չենք գնում խորհրդարան, ինչպես են գնում խորհրդարան եւ մինչեւ չունենանք հստակ բոլոր հարցերի պատասխանները, հիմա եկեք կանխատեսումներով չզբաղվենք։ Ժորժ ջան, վերջի 3 հարցը։ Պարոն Վանեցյան, որպես խորհրդարանական ընդդիմություն Արցախի ապագայի ինչպիսի տեսլական դուք ունեք, արդեն ունեք Արցախի հետ կապված հստակ ծրագրեր, սա մեկ հարցս եւ երկրորդը նպատակ ունեք խորհրդարան մտնելուց հետո ստեղծել փաստահավաք խումբ կամ քննիչ հանձնաժողով 44 օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրելու համար։ Շնորհակալ եմ։ Արցախյան հիմնահարցը փակված չէ։ Այս ընտրությունները որևէ կերպ չեն լեգիտիմացրել Արցախի հանձնելու, Արցախի մի հատվածի հանձնելու հարցը։ Մեր համար Արցախյան հարցը բաց է եւ մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի Արցախյան հարցի կարգավորումը դառնա մեր արտաքին քաղաքականության անկյունակարային հարցերից մեկը։ Եվ այդ անկյունակարային հարցերից մեկը դառնալով պետք է հստակ օրակարգ բերվի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը եւ Արցախում այսօր բնակվող մեր հայրենակիցների անվտանգ բնակվելու երաշխիքները։ Արցախի հանրապետությունում մարդիկ պետք է ունենան երաշխիքներ, որ նրանք բնակվելու են անվտանգ պայմաններում, որ այլևս երբեք չի լինելու Ադրբեջանի կողմից ուժի կիրառում կամ ուժի սպառնալիք։ Իսկ Արցախյան հարցի կարգավորումը պետք է լուծվի բացառապես ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Այդ հարցի լուծումը պետք է շարունակվի այս ֆորմատում եւ որևէ այլ տրամաբանություն մեզ համար ընդունելի չէ։ Նիկոլ Փաշինյանը վերջերս իր ելույթում ակնարկեց, որ պետք է փոխվի Արցախյան հակամարտության կարգավորման տրամաբանությունը։ Եվ եթե չեմ սխալվում, օգտագործեց անջատում հանուն փրկության տերմինը։ Ոչ, դա անթույլատրելի է, չի կարելի փոխել։ ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում պետք է շարունակել Արցախյան հակամարտության կարգավորման հարցը։ Մյուս քննիչ հանձնաժողով միանշանակ պետք է ձևավորվի, դա կասկածից վեր է եւ մենք ձեռնամուխ ենք լինելու, եթե գնանք խորհրդարան այդ քննիչ հանձնաժողովը ձևավորելուն եւ մենք այդ քննիչ հանձնաժողովի աշխատանքներով պետք է հասկանանք, թե ինչու սկսվեց այս պատերազմը, ինչու ունեցավ այսպիսի ընթացք եւ ինչու ավարտվեց այնպես ինչպես ավարտվեց եւ ինչ է կատարվում հիմա։ Քննիչ հանձնաժողովը պետք է տա բոլոր այդ հարցերի պատասխանները։ Պարոն Վանեցյան, չէ, լավ։ Պարոն Վանեցյան, ձեր խոսքերից մի խոսքից ուզում եմ
անձնության մասին խոսենք, դուք ասացիք հետևյալը, պատիվ ունեմ դաշինքը խնդիր էր դրել իր առջև հասնել Նիկոլ Փաշինյանի իշխանության վերացմանը։ Էկրանին պտտվում է ձեր կարգախոսը ուղիղ մեջ կպնենք գործին, որ ապրենք։ Միգուցե փոխեիք կարգախոսը ուղիղ մեջ կպնենք գործին, որ վերացնենք Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, ավելի ազնիվ լինեիք եւ այս չափի ձայներ չունենայիք։ Չհասկացա ձեր հաղթի տրամաբանությունը անկեղծ։ Վերացնենք Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, ես այլ եմ ասում, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը մեր երկրին, մեր ժողովրդին բերել է միայն վատ բաներ, ոչ մի լավ բան չի բերել։ Չեք կարա ինձ հիմա ապացուցեք, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ինչ-որ լավ բան է բերել մեր ժողովրդին։ Մենք ունենք մեր հայրենիքի Արցախյան հատվածի 75%-ի կորուստ, ունենք հազարավոր մահեր, ունենք մի քանի հազար, 10,000 տարբեր գնահատականներով հասնող խեղված ճակատագրեր, հաշմանդամներ, ունենք մեր երկրի հեղինակազրկում, ունենք տարանջատված հասարակություն, ունենք ատելության մթնոլորտ, ունենք մարդկանց մի ստվար զանգված, որը ցանկանում է արտագաղթել, մարդկանց մի մեծ հատված, որոնք չեն տեսնում ապագա այս երկրում Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք։ Ինչ լավ բան են արել նրանք, որ մենք ասենք թող իրանք մնան եւ աշխատեն։ Մենք ունեցել ենք այո, մեր առջև դրել ենք նպատակ, որ մենք պետք է հասնենք Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացմանը եւ մենք եղել ենք ազնիվ, մեր նպատակը չի եղել մանդատներ ստանալը, մեր նպատակը չի եղել գալ իշխանության եւ օգտվել իշխանական լծակներից եւ ապրել ինչ-որ բարեկեցիկ կյանքով։ Մենք երբեք չենք ասել, որ մենք գալիս ենք իշխանությունը վերցնելու։ Մենք ասել ենք, մենք պատրաստ ենք ստանձնել պատասխանատվություն երկրի ամբողջական կառավարման համար։ Ի տարբերություն շատ շատերի, մենք միշտ եղել ենք ազնիվ։ Մենք պայքարել ենք փողոցում, պայքարել ենք մինչև վերջ, պայքարել ենք անձնազոհ եւ անձնվիրաբար։ Մենք չենք արել որևէ բան թաքուն, չենք ունեցել հետին միտք եւ այդքան։ Պարոն Վանեսյան, երբ ձևավորվում էին նախընտրական դաշինքները կուսակցությունները, մամուլում լուրեր էին շրջանառվում, որ հայրենիք կուսակցությունը առաջարկ է արել Ռոբերտ Քոչարյանի հետ միասին մեկ դաշինքով հանդես գալ, սակայն մերժում է ստացել, քանի որ Ռոբերտ Քոչարյանը չի ներել ձեզ եւ դուք եղել եք ԱԱԾ-տնօրեն ու իր ընտանիքի վերաբերյալ հայտարարություններ եք հնչեցրել։ Կխնդրեի պարզաբանեք, ի վերջո առաջարկ եղել է եւ արդյոք դուք մերժվել եք Ռոբերտ Քոչարյանի կողմից։ Իմ խոսքս հետևյալն է եղել մինչև ընտրությունների գնալը բոլորին, ոչ միայն Ռոբերտ Քոչարյանին, այլ բոլորին։ Ես ասել եմ, որ ես ազնվորեն կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը կամ Նիկոլ Փաշինյանի իշխանություն պահելը լինելու է շատ վատ, ունենալ են շատ վատ հետևանքներ։ Եվ ես ասել եմ, ես չեմ առաջարկում որևէ մեկին իմ հետ կազմել դաշինք, բայց ես չեմ էլ հրաժարվում որևէ դաշինքի մաս կազմել, որը ցանկանում է Նիկոլ Փաշինյանի հեռացումը։ Եվ ես ասել եմ, որ պատրաստ եմ կանգնել շարքում, այն տեղը, որտեղ նախատեսված է ինձ համար, որպեսզի այդ նպատակին մենք հասնենք։ Քննարկումների արդյունքում Ռոբերտ Քոչարյանը որոշում է կայացնել ձևավորել իր դաշինքը այն ուժերի հետ, որը
ներգրաված են, մենք որոշում ենք կայացրել կազմավորենք այսպիսի դաշինք։ Եվ որևէ մեկը որևէ մեկին չի մերժել ու մենք ունենք շատ նորմալ գործընկերային հարաբերություններ։ Չկա նման բան։ Շնորհակալություն եւ վերջի հարց։ Մի հատ հարց տալ։ Պարոն Վանեցյան, համացանցում Շուշիի չիրականացած օպերացիայից մի տեսանյութ է տարածվել, որտեղ դուք էլ կաք ու նշվում է, որ այդ օպերացիան չի իրականացվել, կարող եք ներկայացնել մի փոքր մանրամասն, թե ինչու չի իրականացվել այդ օպերացիան։ Այդ օպերացիան չիրականացնելու պատճառների մասին խոսել է Սամվել Բաբայանը։ Ավելին ես չեմ ուզում խոսել, որովհետև ես առհասարակ գտնում եմ, որ դրա մասին պետք չէ խոսել։ Ու դա չի վերաբերվել կոնկրետ Շուշիի ազատագրմանը։ Դա ուրիշ բանի մասին է խոսքը։ Ես եղել եմ բազմի դաշտում, իմ ջոկատով, և մենք պայքարել ենք մեր ուժերի ներածի չափով, մինչև վերջին օրը։ Ազնվորեն, կանգնել ենք և մարտնչել ենք։ Այդ հարցով խնդրում եմ անպայման դիմեք Սամվել Բաբայանին, թող Սամվել Բաբայանը պարզաբանում տա։ Տարեք վերջին հարցը եւ ավարտում ենք։ Շնորհակալություն։ Պարոն Վանեցյան, երբ հրապարակվեց ձեր Նիկոլ Փաշինյանի եւ Սասուն Խաչատրյանի մասնակցությամբ հայտնի գաղտնալսումը, կարճ ժամանակ անց դուք լրագրողներին կառավարությունում փոխանցեցիք, որ հայտնի է ով է կազմակերպիչը, հիմա ի՞նչն է ձեզ խանգարում, որ այդ կազմակերպչի կամ պատվիրատուի անունը չեք հրապարակում։ Ինձ ոչ մի բան չի խանգարում, ինձ խանգարում է իմ ներքին բարոյականությունը, որովհետև եթե ես հիմա հրապարակեմ այդ անունը, դա ճիշտ չի։ Այդ անունը պետք է հրապարակի պետությունը, իրավապահ համակարգը, Նիկոլ Փաշինյանը։ Այդ գործը բացահայտված է, դրա մասին խոսել է նաև քննչական կոմիտեի նախագահան։ Թող հրապարակե։ Հարգելի լրագրողներ, հարգելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ այսօրվա հանդիպման համար։ Մեր հայրենակիցներին, մեր ժողովրդին, իմ թիմակիցներին, մեզ ընտրողներին ուզում եմ ասեմ չհուսահատվեք, ամենից շատ լավ է լինելու, մենք շարունակելու ենք մեր պայքարը, ոչինչ ավարտված չէ, մենք շատ ամուր ենք, շատ կայուն ենք և մենք իրականացնելու ենք մեր առջև դրված խնդիրները հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Արցախի Հանրապետության և հանուն հայ ժողովրդի։ Շնորհակալություն բոլորիդ։